Բարև ձեզ, առաջին հերթին շատ մեծ շնորհակալություն պիտի հայտնեմ ձեզ կազմակերպիչներին, որովհետև իսկապես շատ հետաքրքիր մտքերի փոխանակություն է սա, անկեղծ ասած ես նույնիսկ չէի սպասում, որ այսքան հետաքրքիր կլինի, մեծ հաճույքով լսում էի նախորդ բոլոր բանախոսներին, պիտի ասեմ, որ իսկապես շատ կարևոր շեշտադրումներ եղան բոլոր նախորդ խոսնակների կողմից, նաև կլինեն վստահ եմ հաջորդների ասածներում։ Պիտի ասեմ ինչու եմ կարծում որ սա շատ կարևոր է, որովհետև տեսեք ես գուցե խոսեմ որպես ճակերտավոր մասնագետ քաղաքների միջավայրի կառուցման կամ նման որպես ճարտարապետ նման թեմաներին, բայց դա մեր միջավայրի կառուցումը ու ղեկավարումը միայն մեր էլի եմ կրկնում ճակերտավոր մասնագետների գործը չի, դա մեկ ամբողջական, մեկ միասնական աշխատանքի արդյունք կարող է լինի, որը ձգվում է ժամանակի ընթացքում, փիլիսոփաների, հասարակագետների, մարդաբանների, նկարիչների և իհարկե բոլոր մարդկանց, որոնք մասնակից են այս քաղաքի կյանքում, բոլորիս միասին պատկերացումների արդյունքն է այն միջավայրը, որտեղ մենք ապրում ենք։ Հիմա ես կփորձեմ թեթևակի խոսել նրա մասին, թե ինչն է դարձնում միջավայրին գրավիչ։ Մենք շատ հաճախ պատկերացրեք լինում ենք քաղաքում, ինչ-որ քաղաքում, կարող է մեր հարազատ քաղաքում կամ օտար քաղաքում, այդ քաղաքում ինչ-որ փողոցում նայում ենք մեր շրջապատը ու ասում ենք, վայ ինչ լավն է, վայ ինչ սիրուն քաղաք է։ Բայց շատ հաճախ չենք կանգ առնում հարցնենք, թե ինչ ի նկատի ունենք լավ լինելուց կամ գեղեցիկ լինելուց։ Արդյոք շենքերի մասին ենք ասում, ինչ գեղեցիկ շենքեր են, դժվար թե միայն շենքերի մասին լինում, որովհետև շատ հաճախ լինում են այդ միջավայրում նաև ոչ գեղեցիկ շենքեր, կամ գեղեցկությունը ընդհանրապես շատ համեմատական ու շատ սուբյեկտիվ խնդիր է։ Թե մենք խոսում ենք ծառերի բազմության մասին, թե մարդկանց մասին, կոնկրետ ինչի մասին ենք մենք խոսում, որովհետև քաղաքը կամ փողոցը ինքնիստյան շատ վերացական երևույթ է, փողոցը գուցե մեկ դատարկ միջավայր է, դատարկ միջավայրին դժվար թե լինի ասել գեղեցիկ կամ քաղաքին կամ քաղաքի թաղամասին, որպես այդ դատարկ միջավայրների հավաքածու էլի դժվար թե լինի ասել գեղեցիկ։ Ես փորձեցի հասկանալ, փորձում եմ ինքս հասկանալ եւ նաեւ իմ կարծիքն ասել, թե մենք ինչի նկատի ունենք։ Ինձ թվում է առաջին պատճառը նա է, որ մենք իրականում չունենք բառեր արտահայտելու այն ինչը որ մենք զգում ենք։ Իսկ քաղաքի նման այսպես լավ քաղաքների, գեղեցիկ քաղաքները ունեն ունակություն մեզ ներշնչելու, մեզ տալ զգացողություններ, որոնք նաև տալիս են երաժշտությունը, մեր սիրելի երաժշտությունը, պոեզիան, կինոն կամ նման արվեստի ստեղծագործությունները։ Բայց մենք դժվարանում ենք քաղաքի վերաբերյալ այլ բառեր գտնել արտահայտելու այդ զգացողությունները։ Դրա համար առաջին բառը, որ մենք արտահայտում ենք, դա գեղեցկությունն է։ Բայց գուցե թե կանգ առնենք ու մտածենք, գուցե ավելի ճիշտ կլինի, որ դա կոչել գրավչություն։ Մենք գրավում ենք, մենք հավանում ենք այդ քաղաքի միջավայրը։ Բայց ինչու ենք հավանում կամ ինչու ենք մենք ապրում նման զգացողություններ։ Դա այն շատ կարևոր հարցերից մեկն է, որ 100-ամյակներով փորձ է արվել հասկանալ այդ գաղտնիքը տարբեր մասնագիտություններ, տարբեր փիլիսոփաներ, սոցիոլոգներ, քաղաքաշինարարներ, բոլորը ժամանակի ընթացքում փորձել են այդ գաղտնիքը գտնել։ Եվ ոչ միայն այդ գաղտնիքը գտնել, այլ նաև փորձել այդ գաղտնիքը գտնելուց հետո փորձել դա վերարտադրել։ Դա գուցե եղել է մեր քաղաքակրթության կարևոր նպատակներից մեկը, թե օրերից մի օր երբ ունենանք մենք մեր լավագույն միջավայրը ապրելու մեզ համար։ Մենք բոլորս լավ գիտենք պատմությունը,
վերածննդյան իդեալական քաղաքների նախագծման այդ պրպտուկները թե ինչպես էին իրանք պատկերացնում որ կլինի իդեալական քաղաքը կամ թե ավելի մեր ժամանակներին մոտ տարբեր մոտեցումները սկսած քաղաքայգիների կամ ավելի մոդեռնիստական էքսպերիմենտները ճարտարապետական քաղաքաշինական որոնք ստեղծեցին մեկ շնչով փորձեցին ստեղծել մեկ շնչով քաղաքներ ապահովելով մեկ այդ զգացողությունը որ մենք կարող ենք ունենալ հազարամյակներով ստեղծված քաղաքի միջավայրում ես կուզեմ մի փոքրիկ անդրադառնալ այն կարևոր իմ կարծիքով կարևոր հետազոտություններին ու մտքերին որոնք որոշ էլի իմ կարծիքով շատ հատկանշական դեր ունեն մեր ներկա հասկացողության համար թե ինչա մեր միջավայրը եւ ինչու մեր միջավայրը հաջողած եւ լավ կներեք Վերջին 150 տարվա ընթացքում կարևոր մտածողներ կային, որ շատ լայնածավալ ուսումնասիրություններ են արել եւ մեծ աշխատանք են թողել մեզ քաղաքի հաջող լինելու եւ լավ լինելու առումով։ Կարող եմ մի քանի անուններ նշել ու շատ արագ անցնել թե իրանք ինչի մասին էին խոսում եւ փորձեմ դրանց բոլորից քաղած դասերը ամփոփել 1-2 բառով։ Կուզեմ հիշատակել Մաքս Վեբերին։ Մաքս Վեբերը սոցիոլոգ էր, որը շատ հետաքրքիր գրառում ուներ քաղաքների մասին եւ իրանց հաջողության մասին։ Մաքս Վեբերի կարծիքով քաղաքների հաջողությունը կապված է քաղաքացու ինքնության վերագտման մեջ, թե ինչպես քաղաքացիները, քաղաքաբնակները տնտեսական եւ սոցիալական անկախություն ձեռք բերեցին ֆեոդալական եւ եկեղեցական ինստիտուտներից եւ սկսեցին ստեղծել ժամանակակից ինքնավարության համակարգերը, որոնք մենք այսօր ասում ենք ժողովրդավարություն։ Այդտեղ շատ կարևոր էլեմենտներ էին քաղաքացիների ունեցվածքի, գույքի եւ այդ գույքի տնօրինման հարցերը։ Կային մարդիկ, որոնք ավելի ուշադրություն էին դարձնում քաղաքի միջավայրի եւ սոցիումի կապին, ինչպես հայտնի լրագրող եւ ակտիվիստ Ջեյն Ջեյքոբսն էր փորձում դա անել իր շատ կարևոր գրքերից մեկում ամերիկյան մեծ քաղաքների մահը եւ կյանքի պատմությունում Ջեյն Ջեյքոբսը շատ մեծ շեշտադրում է անում փողոցների որպես հանրային տարածքների եւ սոցիումի երկկողմանի կապի մեջ նաեւ թե ինչպես միջավայրը հին կառույցները նոր կառույցները մեկը մյուսի հետ ինչպես կարող են ժամանակի ընթացքում խթանել տնտեսությունը եւ այդ տնտեսության խթանումից ինչպես կարող է շահստանալ սոցիումը եւ ինչպես սոցիումը կարող է վերադարձնի այդ շահը իր քաղաքի բարեկեցության համար Կային մասնագետներ ավելի զուտ, այսպես ճարտարապետական եւ քաղաքային պլանավորման ասպարեզում, որոնք փորձում էին գտնել լավագույն քաղաքների ֆիզիկական էլեմենտներ, թե ինչ ֆիզիկական էլեմենտներ են դարձնում քաղաքները գրավիչ, հետաքրքիր։ Կարևոր օրինակներից Քևին Լինչն էր, որ ուներ շատ խիստ 5 այսպես եզրույթներ, ինք վեր էր հանել 5 եզրույթներ, որոնք իր կարծիքով բոլոր հաջողված քաղաքները ունեին անկախ նրանից թե այդ քաղաքները ինչ արևմտյան մոտեցումներով են զարգացած արևելյան բայց բոլորում ինքը գտել էր այդ 5 էլեմենտները որը դարձնում էին քաղաքները գրավիչ դրանք ուղիներն էին եզրերն էին թաղամասերը հանգույցները եւ նշանային համակարգը որոնք կարելի է թարգմանել մեր այսօրվա ավելի հասանելի բառապաշարով փողոցները, մայթերը, թաղամասերը, քաղաքային ավելի մեծ թաղերը եւ իհարկե ժառանգությունը կամ հուշարձանները մեր այսօրվա ասածով։ Քևին Լինչը հավատացած էր, եթե
քաղաքային ծրագրավորողները կարողանան ապահովել այս 5 էլեմենտների գոյությունը եւ մեկը մյուսի հետ կապը, ուրեմն կստացվի հաջող քաղաք։ Իհարկե դժբախտաբար ինքը մոռանում էր ամբողջ սոցիալական եւ տնտեսական կապը եւ դրանց բոլորի ստեղծման բաժինը։ Նաև մեկ շատ ավելի կարևոր 1980-ականների արդեն ավելի մոտ մեզ ժամանակաշրջանի հետազոտող ճարտարապետ Քրիստոֆեր Ալեքսանդերի հետազոտությունները, որը նաև արդեն փորձում էր այդ բոլորը բերել իմի եւ նաև առաջարկեր նախագծման մոտեցումներ շատ կոնկրետ մեթոդիկա, որ կարող էր իր կարծիքով կարող էր ստեղծել բացարձակապես հաջող քաղաքներ, որոնք հիմնված էին էլի քաղաքի ընդհանրության զգացողության հիման վրա եւ թե ինչպես փոքր էլեմենտները, փոքր ինքնությունները կարող են ստեղծել քաղաքի մեծ էլեմենտներ։ Այս բոլոր հեղինակների եւ բոլոր տենդենց իրենց մտքերի գուցե խտացման արդյունքում կարող ենք հասնել մի քանի սկզբունքների, որոնք արկա են ամենտեղ։ Առաջին հերթին փորձում եմ վերադառնալ իմ խոսքի սկզբին մեր քաղաքի միջավայրի, այսպես ասած, նկատմամբ մեր բարի զգացողությունները արտահայտելու ժամանակ մենք առաջին հերթին նկատում ենք քաղաքի խնամվածության էլեմենտին։ Մենք տեսնում ենք, եթե միտեղ քաղաքը խնամված է կամ փողոցը խնամված է, մենք դա համարում ենք գեղեցիկ, հաճելի եւ գրավիչ։ Երկրորդ կարևոր գուցե մասնիկը դա կենսունակությունն է կամ կենսունակության նշաններն են։ Մենք տեսնում ենք քաղաքում կան փողոցում կան խանութներ, կամ բնակիչները կախում են իրենց լվացքը դուրսը, կամ հարևանները մեկը մյուսի հետ զրուցում են իրենց բալկոններում կամ բակերում։ Այդ կյանքի գոյությունը քաղաքում եւ լքված չլինելու զգացողությունը նաեւ մեզ շատ դուր է կանա։ Երրորդ բանը, որ մենք անընդհատ նկատում ենք, դա բազմազանությունն է։ Մեր աչքը անընդհատ տեսնում է տարբեր բաներ։ Տեսնում ենք հանդիպում ենք յուրօրինակ մոտեցումների։ Երբևիցե չենք ձանձրանում լավ քաղաքային միջավայրում, երբևիցե չենք ձանձրանում, եթե քայլում ենք մեր փողոցում։ Եվ դա պարտադրում է մեզ այդ լավ դրական զգացողությունները մեկը մյուսի հետևից վերապրել, ինչպես երաժշտություն լսելուց մեկ պահը լսում ենք, երկու րոպե հետո կամ մի քանի վայրկյան հետո նորից անդրադառնում ենք մեկ հետաքրքիր պահի։ Բայց միևնույն ժամանակ սա արդեն չորրորդ կարևոր կետը։ Այդ ամբողջ բազմազանության, խայտաբղետության մեջ նաև մենք տեսնում ենք մեկ ամբողջություն, մեկ բան, որ բոլորին շաղկապում է իրար, բոլորին կապում է եւ ստեղծում է մեկ ամբողջ ընդհանրություն։ Դրա համար մենք կարողանում ենք ասել, գիտեք, օրինակի համար Երևանը այսպիսին է, կամ Երևանի այսինչ թաղամասը այսպիսին է, կամ չգիտեմ, եթե խոսում ենք ուրիշ քաղաքների մասին, նաև ունենք նման բնութագրեր։ Դա մեր ամբողջ 100-ամյակներով, 1000-ամյակներով ապրած փորձի եւ ժառանգության մեկս մյուսի փոխանցելու այդ փորձի եւ կուլտուրայի փոխանցելու արդյունքում է։ Մենք բոլորս, որպես երևաբնակներ կամ ինչ-որ տեղի բնակիչներ, մեկս մյուսից սովորում ենք, մեկս մյուսին փոխանցում ենք մեր կենսակերպը եւ ժամանակի ընթացքում այդ կենսակերպը դառնում է մեկ ընդհանրություն։ Եվ դրա բացահայտ մարմնավորումներն են մեր հին կառույցները, իրենց պատշգամբներով, դռներով, դրանք են, որ մեզ տալիս են մեր ընդհանուր համատեղ ինքնության զգացողությունը։ Հիմա փորձեմ մի քիչ վերացական խոսքից անցնեմ ավելի գործնական խնդրի։ Մենք վերջին մեկ ամսվա ընթացքում անընդհատ քննարկում ենք, թե ինչ կարելի էր անել Ֆիրդուսի հետ, եթե մենք չունենայինք այս վիճակը։ Արդյոք կար ուրիշ ձև, բացի որ բուլդոզերով անցնենք Ֆիրդուսում եղած ամբողջ այդ
շատ տխուր արտահայտություն որ ամեն կրիսանոցի վրայով եւ կառուցենք ինչ որ նոր բան մեկ անգամից, մեկ շնչով եւ ստանանք լավ միջավայր։ Պատասխանը իհարկե կա պատասխան, կա միջոց, ցանկացած միջոց ավելի լավ կլինի, քան բուլդոզերի միջոցով արված միջամտությունը։ Գուցե ամենապարզ պատասխանը կլիներ նա, որ եթե թողնեինք Բիրդուսում կամ ցանկացած քաղաքային միջավայրում միջավայրի սեփականատերերը, միջավայրի բնակիչները, այն մարդիկ, որ ուղղակիորեն կապված են այդ միջավայրի հետ, իրենք տնօրինեն իրենց միջավայրը։ Ես կուզեմ բերել այս նախորդ 4-ը այսպես մտքերը, որ արտահայտեցի այդ խնամքը եւ կենսունակությունը եւ ամբողջականության եւ բազմազանության սկզբունքները փորձեմ բերել թարգմանել քաղաքային պլանավորման եւ իրավական գործիքակազմի լեզվով, որ կարողանանք հասկանալ, թե ինչ մենք կարող ենք անել, ինչ գործիքակազմ մենք կարող ենք ունենալ, որ Ֆիրդուսի նման թաղամասը լիներ վերջի գրավիչ եւ ոչ միայն գրավիչ, նաեւ տնտեսապես գրավիչ, տնտեսապես արդյունավետ։ Ուրեմն կան 3 հիմնական սկզբունքներ, անընդհատ ես փորձում եմ դրա մասին խոսել, բարձրաձայնել։ Առաջին հերթին դա մարդու քաղաքացիների սեփականության եւ սեփականության անկախտելի, սեփականության տնօրինման անկախտելի իրավունքն է։ Դրա արդյունքով կապահովի բազմազանությունը, կենսունակությունը եւ նաեւ խնամված միջավայր ունենալու մեկ մասը։ Երկրորդ սկզբունքը դա առողջ միջավայրում ապրելու իրավունքն է։ Դա մեր միասնական այսպես ասած խաղի օրենքները պահպանելով, որը խաղի օրենքները պահպանելով մենք ստանում ենք քաղաքային իշխանություն։ Մեր քաղաքային իշխանության պարտավորվածություններից մեկն է, որ ապահովի քաղաքի խնամվածության եւ առողջ ապրելու մեր իրավունքը։ Եվ երրորդը մեր այդ բազմազանության մեջ գտնված մեր ամբողջականության, այսպես կերպարի ապահովումն է, որը կարող է թարգմանվի օրենսդրական կամ իրավական դաշտում պատմական ժառանգության եւ քաղաքային միջավայրի պահպանության սկզբունքը։ Դրանք իմիջիայլոց ասեմ այնպես իրավական ակտեր են, որոնց Հայաստան միջազգային ակտեր են, որոնց Հայաստանը միացել է կոնվենցիաների ձևով եւ որոնք Հայաստանում թե կառավարությունը եւ թե տեղական ինքնակառավարման մարմինները պարտավոր են դրանց հետևել ցանկացած քաղաքային միջամտություն անելու համար։ Իսկ քաղաքային պլանավորման տարված գործիքակազմը պետք է ապահովի այդ իմ ասած սկզբունքները։ Ցանկացած միջամտությունը պետք է այդ 3 սկզբունքները ապահովի եւ շատ կարեւոր դրույթ, որ չպիտի լինի մեկը մյուսի հաշվին, այսինքն չի կարող լինել սեփականությունից զրկում միայն, ասենք, հուշարձանների պահպանության համար կամ առողջ միջավայրում ապրելու համար կամ հակառակը առողջ միջավայրում ապրելու համար չի կարող քանդվել որևէ հուշարձան։ Նաև պիտի ասեմ, որ այդ բոլոր գործիքակազմը պետք է լինի ներառական, այսինքն պետք է լինեն բոլորի ներգրավվածությունը, իսկ քանի որ բոլորը շատ այսպես վերացական հասկացողություն է, նշանակում է անհատ առ անհատ, ով բոլոր այն մարդիկ, որոնք իրավունք ունեն եւ իրենց իրավունքը գալիս է իրենց սեփականության ունեցվածքից, ովքեր իրավունք ունեն այդտեղ աշխատելու եւ կենսագործունեություն ծավալելու։ Նաեւ կա հանրային իրավունքը։ Մենք բոլորս կիսում ենք նույն կուլտուրան Երևանում կամ ցանկացած քաղաքային միջավայրում։ Այդ բոլորիս ունեցած կուլտուրան պետք է նաեւ կուլտուրայի պահպանությունը նաև պետք է ապահովի։ Դրա համար են, որ ենթադրենք, չգիտեմ, նոր-նորքի զանգվածում ապրող ակտիվիստները նաև պայքարում են Ֆիրդուսու համար։ Խնդիրը նա չի, որ անպայման
Ֆիրդուսիում ապրող մարդնապայքարում, որովհետև ինքը ունի ունեցվածք, որովհետև նոր-նորքում ապրողի համար նաև ընդհանուր մեր բոլորիս կիսվող կուլտուրայի մեկ մասն է։ Փորձեմ ամփոփել իմ ասածը, մի քիչ ծրված ստացվեց իմ խոսքս, բայց կարևոր մոտեցումը, որ կարող է փրկել մեզ այս ներկապահին ունեցած մեր խնդիրներից Ֆիրդուսի դեպքում եւ ապագայում մենք ունենանք նման խնդիրներ Կոնդում, Սարիթաղում եւ ինչու՞ չէ Երևանի բոլոր մեր բակերում, որ մնացել են ինչ-որ հին կառույցներ կամ հին կառուցապատումից մնացորդներ կամ մարդիկ ապրում են ինչ-որ տնակներում եւ այլն։ Դա ճիշտ քաղաքային պլանավորման եւ մասնակցային գործընթացների ապահովումն է։ Պիտի ասեմ, որ մենք հեծանիվ չենք հորինելու հավանաբար, որովհետև մենք գոյություն ունի միջազգային փորձ այդ առումով։ Դժբախտաբար ներկապահին մենք գնում ենք հեշտ լուծումների, հեշտ լուծումը վերնագրի ջնջելն է եւ նոր վերնագիր գրելն է։ Այն ինչ որ կատարվում է Ֆիրդուսում, խնդրի վերնագրի ռետինով ջնջելն է կամ այս դեպքում բուլդոզերով ջնջելն է եւ ենթադրել է, որ գոյություն չունի այդ խնդիրը եւ սկսել զերոյից։ Մենք պիտի խնդիրը հասկանանք, խնդրի բովանդակությունը եւ էությունը հասկանանք եւ ըստ դրա կարողանանք լուծում տանք մենք բոլորս միասին։ Շնորհակալ եմ։ Սևադա, ձեզ շատ շնորհակալություն, այստեղ Սիսակը մի հարց էր հնչեցրել, ինքը կոնկրետ որևէ խոսնակի չէր հղել հարցը, բայց քանի որ դուք փոքր անդրադարձ արեցիք, ես կուզեմ հարցը ձեզ տալ, բայց եթե մյուս խոսնակները հավելումներ կունենան, սիրով կուզենք լսել։ Հարց էր հնչել, թե ով է բնիկ երևանցին, ինչպես կբնորոշեք բնիկ երևանցուն։ Ցանկացած մարդ, անկախ նրանից թե իր պապերը կամ ինքը ծնվել են Երևանում, թե այլտեղ, ցանկացած մարդ, որ որոշում է, գիտակից որոշում է կայացրել, որ ապրի Երևանում, մասնակից լինի ընդհանուր մշակույթի եւ ընդհանուր դաշտի ստեղծմանը, դա ես կհամարեմ բնիկ երևանցի։ Կներեք, իմ օրինակով ես կարող եմ ասել, ես չեմ ծնվել Երևանում, բայց ես համակերպվել եմ, ինքս ինձ ընդունել եմ այնպիսին, որ կարողանան կներեք, ավելի ճիշտ ասեմ, ես ընդունել եմ այն օրենքները, այն խաղի կանոնները մշակութային եւ մշակութային ասենք, որոնք Երևանում եղել են դարեր, որոնք միշտ միանշանակ չեն, իրանք փոփոխական են։ Ես վերել եմ նաև ինձ հետ հավանաբար իմ ներդրումն եմ ունեցել, իմ այլ մշակույթ կրելու հանգամանքը նաև հավանաբար ինչ-որ ձևով հույս ունեմ հարստացրել այս բազմազանությունը։ Գիտեք, լավագույն քաղաքները կոսմոպոլիտ քաղաքներն են։ Կոսմոպոլիտ բառի վերջում կա նաև պոլիտ բառը։ Քաղաքը չի կարող լինել հոմոգեն։ Հոմոգեն լինում են գյուղերը։ Քաղաքները չեն կարող լինել հոմոգեն։ Եթե լինեին Երևանում միայն այն մարդիկ, որ ծնվել են Երևանում եւ ամբողջ իրենց կյանքը ապրել են Երևանում, Երևանը չէր լինի քաղաք։ Մենք չէինք ունենա Թամանյան, մենք չէինք ունենա ոչ մի բան հպարտանալու։ Երևանը միշտ եղել է կոսմոպոլիտ եւ բարեբախտաբար ապագայում նաեւ կլինի կոսմոպոլիտ եւ դա միայն կշահի երևանցին։ Եվ երևանցին այն չի որ ծնվել է Երևանում, երևանցին նա որ գիտակից ձևով ապրում է Երևանում։ Դա իմ կողմից։